Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 12. Un cube. Խորանարդ. Un pastek. Ձմերուկ. Un coq. Ակաղաղ. K. Ինչ. Քի. Ով. Նիկոլա. Un pastek. Ձմերուկ. Un cube. Խորանարդ. Un coq. Ակաղաղ. Un cart. Քարտեզ. Մարկ, Լյուսի, Ալիս. Մարկ դեսին ընկոք, Մարկը նկարում է աքլոր. Քի դեսին ընկոք, ով է նկարում աքլոր? Մարկ դեսին ընկոք, Մարկը նկարում է աքլոր. Նիկոլա դեսին ընկյուբ, Նիկոլան նկարում է խորանարդ. Քը դեսին Նիկոլա, ինչ է նկարում Նիկոլան? Նիկոլա դեսին ընկյուբ, Նիկոլան նկարում է խորանարդ. Դենիս ֆերմ լա ֆնետրը, Դենիսը փակում է պատուհանը. Քի ֆերմ լա ֆնետրը, ով է փակում պատուհանը? Դենիս ֆերմ լա ֆնետրը, Դենիսը փակում է պատուհանը. Մոնիկ դեսինը նապրը, Մոնիկը նկարում է ծառ. Քեզ կսե, ինչ է սա? Սետը նապրը, սա ծառ է. Լապրը է վեր, ծառը կանաչ է. Քը դեսին Մոնիկ, ինչ է նկարում Մոնիկան? Վարժություն 1. Էգրի քի ու քը. Գրիր. Ինչ կամ ով. Ապուխտ ըն վազ. Բերում է մի ծաղկաման. Քի ապուխտ ըն վազ. Ով է բերում մի ծաղկաման. Քը դեսին լիլի. Ինչ է նկարում լիլին. Վարժություն 2. Կոմպլետ. Լրացրեք. Մոնիկ դեսին ըն մասկ. Մոնիկան նկարում է մի դիմակ. Մարկ ապուխտ ըն դիսկ. Մարտան վերում է մի սկավառակ. Պոզ դե քեսթիոն. Հարցեր տվեք. Քի դեսին ըն մասկ, ով է նկարում դիմակ? Քը ապոխտ մարկ, ինչ է բերում մարկը? Վարժություն 3. Էգրի սենք մո ավեք շ. Գրիր 5 բառ շ տառով. Շոկոլա, շվալ, շևրը, շիեն, շա. Վարժություն 4. Վերադասավորիր խորանարդիկները եւ դու կիմանաս մինուի ընկերների անունները։ Այս աշխատանքը թողնում եմ ձեզ, որովհետեւ սա տարադարանի հետ կապված աշխատանք է, բացի այդ անուններ մենք շատ ենք սովորել։ Վարժություն 5. Պալ. Խոսիր. Քեզ կսե, ինչ է սա? Քի ես, ով է սա? Հարցերը կարող եք տալ ինքներդ եւ պատասխանել։ Քեզ կսե եւ քի ես հարցերը նույնն են մնում պատասխանները։ Սե, ասում եք առարկայի անունը կամ սե, ասում եք ինչ որ անձի անուն։ Տվյալ դեպքում նկարված է ընտանիք, կարծում եմ ճիշտ կլինի ասել սելուպեղ, սա հայրիկն է, սելամեղ, սա մայրիկն է, ասել տատիկի, պապիկի, եղբոր կամ քրոջ մասին։ Վարժություն 6. Պալ. Խոսեք։ Հարցականը դրված է, հետևաբար տալու ենք քեզ կսե հարցը եւ պատասխանելու ենք։ Քեզ կսե, ինչ է սա? Սետյուն շմիս, սա վերնաշապիկ է։ Սետըն ռեգլը, սա կանոն է։ Սետյուն սղիս, սա կերաս է։ Եվ այդպես շարունակ, ինչ որ տեսնում եք նկարում։